Պետրոպանյան, ասեք Արցախի վերջի փոփոխությունները, ինչքանով կնպաստեն հա Արցախյան հիմնախնդրի լուծմանը եւ կայունացմանը եւ նաեւ Լաչինի միջանցքի բացմանը։ Ընդհանուր առմամբ Արցախի վերաբերյալ գնահատական տալու համար տեղեկատվությունը պետք է լինի ներսից։ Բայց մյուս կողմից էլ, երբ որ մենք հանրային խոսույթում լսում ենք եւ տեսնում ենք, որ խնդիրներ կա կառավարման համակարգում, այդ առումով այս փոփոխությունները ես դրական տեսանկյունից եմ նայում, ես նկատի ունեմ եւ ազգային ժողովում եւ նաեւ նոր ընտրված նախագահի փոփոխությունները եւ շնորհավորում եմ եւ գտնում եմ, որ իրենք այս պատասխանատվությունը կրելով լուրջ թիմ պետք է ձևավորեն, լուրջ ուրեմն պրոֆեսիոնալներ պետք է ընտրեն ամբողջ կառավարման համակարգում, որպեսզի այս դժվարին իրավիճակում կարողանան հմուտ քայլերով, ճիշտ մարտավարությամբ, ռազմավարական ճիշտ հեռանկարային նպատակներով, իհարկե նաև վարպետորեն գործողություններով Արցախ այս իրավիճակից դուրս բերեն։ Իհարկե տեսեք, մեր ժողովրդի մի մասն է Արցախը եւ Արցախի հանրապետությունը ձևավորված հանրապետություն է, Արցախն ինքնորոշվել է, անկախ ամեն ինչից մեր երկրի ղեկավարները պետք է շնորհավորեին Արցախի հանրապետության նախագահին։ Ես գտնում եմ, որ այդ շնորհավորելու արդյունքը ոչ թե իրավիճակն է, այլ այն վախերը, որոնք որ գոյություն ունեն, իրենք կարծես թե իրենց միջազգային պայմանավորվածություններից, այն պայմանավորվածություններից, որոնք որ իրենք ձեռք են բերել երևի Ադրբեջանի հետ, Արցախի տարածքային Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելով, նրանք նաև Արցախն են ճանաչում Ադրբեջանի կազմ։ Բերեք այսպես ասենք, որ համարձակ ղեկավարները շնորհավորեին։ Պարոն Օհանյան, փաստորեն արդեն հայտնի դարձավ, որ Աղդամով բեռնատար է ռուսական մուտք գործել Ստեփանակերտ, ադրբեջանական ԶԼՄ-ները սա որպես հաղթանակ են այսպես ազդարարում, ինչպես եք կարծում, արդյոք հիմա նման անհրաժեշտություն խիստ էր, այսինքն հումանիտար ճգնաժամը լուծելու միակ ճանապարհն էր Աղդամով ճանապարհի բացումը։ Որքան էլ որ այսօր մենք ասենք, որ Արցախի ժողովրդի ոգին բարձր է եւ նրանք տրամադրված են պայքարելու, այնուամենայնիվ գիտեք, որ այնտեղ հումանիտար ճգնաժամ է եւ այդ հումանիտար ճգնաժամում նման քայլերը կարծես թե կարող են որոշակի չափով այսպես նվազեցնել հումանիտար ճգնաժամի ազդեցությունը ժողովրդի սոցիալ կենցաղային պայմանների համար, մանավանդ որ այս մեքենայի շարժը, որը որ մտել էր Արցախ ակնայով, հնարավորություն է տալու եւ ըստ պայմանավորվածության Լաչինի միջանցքը ամբողջությամբ կբացվի։ Հիմա մի կողմից մենք հարց պետք է տանք, Լաչինի նոր ճանապարհը, որը որ կառուցվել է, դա միջանց չէ, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ինչ են մտածում դրա մասին, որովհետև միջանցքը իր մեջ պարունակում է այլ ենթակառույցներ նաև, նկատի ունեմ եւ գազատար, եւ էլեկտրականություն, եւ կապի մալուխներ, բայց այնուամենայնիվ այդ ճանապարհը պետք է բացվի եւ ամեն ինչ պետք է անել նախ եւ առաջ միջազգային հարթակներում առաջ մղելու, Ադրբեջանին պարտադրելու, որպեսզի այս միջանցքը բացվի։ Երբ որ ռուսական մեքենան է անցել ակնայով, կարծում եմ, որ նաև այդ հարցը կարելի է դնել Ռուսաստանի Դաշնության իշխանությունների առջև, որպեսզի իրենք էլ ասենք գործնական եւ այսպես հստակ քայլեր ձեռնարկեն Ադրբեջանի պարտադրելու, ճանապարհը բացելու համար։ Պարոն Օհանյան, կա որ պայմանը չի խախտվի եւ հետո կարճամանակի չորս չի բնարարել է, որ ըստ էության այս պայմանավորվածությունը Աղդամ եւ Լաչին բացելը ըստ էության Միացյալ Նահանգների հետ է պայմանավորվածություն եղել,
մինչդեռ դուք ասում եք, որ այսպես էլ Ռուսաստանը պետք է այս գործընթացին տեր լինի։ Ադրբեջանը այս պահին այսպես ասում, որ սա Միացյալ Նահանգների հետ է պայմանավորվածություն ձեռք բերել։ Ես գտնում եմ, որ ում մեքենան անցել, Ռուսաստանի Դաշնության մեքենան։ Դա նշանակում է, որ Ռուսաստանի Դաշնության հետ են առաջին հերթին պայմանավորվածությունները։ Այստեղ պետք է մենք ֆիքսենք մեկ բան, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ձերքերը լվանալով Արցախից, այն հանձնառությունը, որ իրենք ունեն Արցախի անվտանգության հարցով զրոյացնելու պայմաններում, Արցախը պետք է ավելի ինքնուրույն, ավելի ազատ գործոն դառնա, որպեսզի ինքը կարողանա միջազգային համագործակցության, միջազգային հարաբերություններում կոնկրետ նաև իր շահերը թելադրի Ադրբեջանին։ Ամենը երաշխիքը որն է, որ հնարավոր է, որ Լաչինի միջանցքը վերաբացվի եւ շարունակվի գործարկվել, որովհետեւ հնարավոր է, որ այսպես բաց Աղդամի ճանապարհը բացվի եւ Լաչինը բացվի եւ հետո որ ժամանակ անց կրկին փակեն միջանցքը եւ մնա միայն Աղդամի ճանապարհը։ Նման վտանգ չեք տեսնում եւ ինչ երաշխիքներ է պետք, որպեսզի Ադրբեջանը նման գործողությունը չկարողանա իրականացնել։ Տեսեք, միշտ երկու երաշխիքներ կան, առաջինը դա ազգային երաշխիքներն է, դա մեր անվտանգության համակարգն է եւ նաեւ մեր համախմբվածությունը։ Ես նկատի ունեմ նաեւ Հայաստանի Հանրապետության ուղիղ կապը Արցախի Հանրապետության իշխանությունների հետ եւ նաեւ աջակցությունը ամեն ուղությունով, համակողմանի աջակցությունը։ Երկրորդ երաշխիքը դա միջազգային երաշխիքներն են, բայց կարծես թե այստեղ միջազգային երաշխիքները ավելի մեծ դերակատարություն ունեն։ Հասկանալի է, որ Ադրբեջանի հետ այսպես հարաբերությունները խաղաղության օրակարգը ակնհայտ է, որ կեղծ են, Ադրբեջանը ցանկացած պահի կարող է խախտումներ իրականացնել։ Դրա համար Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության իշխանությունները նոր թիմը, որը որ ձևավորում է նախագահի գլխավորությամբ, պետք է լուրջ աշխատանք տանի նաև միջազգային երաշխիքների ուղղությամբ, որովհետև Ադրբեջանի վրա ազդելու միակ այսօր միակ հնարավորությունը դա միջազգային հարթակներում նրա վրա ազդելն է։ Չեմ ասում, անվտանգության երաշխիք նաև Արցախի պաշտպանության բանակն է, որը որ տեղում պաշտպանում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների հետ, բայց որպես միջազգային ազդող երաշխիք, դա միջազգային բոլոր կազմակերպություններն են, մեր գործընկերներ, գործընկեր երկրներն են, եւ այն պարտավորվածություններն է, որ Ադրբեջանը ունի այսպես այս հարաբերությունների ընթացքում։ Ուստի պահանջ դրվի, որ Լաչինի միջազգային ամբողջությամբ բացվի ոչ թե միայն Բեռների համար, այլ նաև քաղաքացիների ելքումուտքի համար, եւ բացի այդ նաեւ Ադրբեջանը այնտեղ ապօրինի անցակետ է տեղադրել, այսինքն եթե այս գործընթացը ընթանում է, նաեւ պետք է այս հարցը հետ կապված միջազգային հանրությունը կոնկրետ պահանջներ ներկայացնի, որ նրանք այդ անցակետը հեռացնեն։ Տեսեք, մենք կարող ենք շատ հեշտությամբ խոսել, ցանկություններ արտահայտել, ասել, խոսք հղել միջազգային հանրությանը, բայց այդ ամենին հասնելու համար պետք է լուրջ աշխատանք տարվի, դա արտաքին քաղաքականության եւ նաեւ համարձակ բանակցային, այսպես տարբեր մարտավարության ընտրություններն է, որը որ կարող է հաջողություն բերել։ Արցախի կառավարման համակարգում այս փոփոխությունները պետք է բերեն նրան, որ հստակ գնահատականների արդյունքում պետք է հստակ որոշումներ ընդունվի եւ այդ որոշումները պետք է իրագործվեն։ Ես նկատի ունեմ նախագահի, ազգային ժողովի կողմից որոշումներ, եւ չպետք է թույլ տալ, որպեսզի անհատ մարդիկ, տարբեր անձիկ խոչընդոտեն այն որոշումներին, որ իրականացվել է կամ իրականացվում է Արցախի ղեկավարության կողմից։ Կարծում եմ, որ ռիսկեր չի կարող առաջացնել, որովհետև ամուր կառավարումը, ամուր կարգապահությունը եւ նաեւ անպայման Արցախի ղեկավարության կապը ժողովրդի հետ,
միշտ նրանց հետ լինելը, օրինակ լինելը, օրինակ ծառայելը, ի վերջո ապացուցել Արցախի ժողովրդին, որ ղեկավարությունն ու ժողովուրդը նույն կյանքով են ապրում, կարծում եմ ընդհակառակը այսպես պարարտ հող կստեղծվի, որպեսզի այնտեղ ներքին այսպես պայքարի ոգին ավելի բարձր հիմքերի վրա դրվի։ Պարոն Օհանյան, հաշվի առնելով իշխանությունների չեզոքությունը չնորհավորելը Արցախի նոր իշխանություններին, ինչ է կարծում, Արցախը կարելի ասել գործոն է դառնում անկամ այդ բանակցություններում եւ այլն, եւ սա ինչ ազդեցություն կարող ունենալ Հայաստանի քաղաքական կյանքում։ Տեսնում եք, որ իշխանությունը կարծես թե երեք Փաշինյանը լստեվության ասած, որ Արցախը ոգևորված չեն։ Արցախը միշտ եղել է գործոն, Արցախը որպես Արցախի հանրապետություն ինքնորոշվել է, ինքը նաև շատ հարցերում օրինակելի է եղել տարածաշրջանի պետությունների համար, իր կազմակերպվածությամբ, իր նվիրվածությամբ, Հայաստանի Հանրապետության հետ անվտանգային այսպես ինտեգրված կուրս համակարգ է եղել, որքան էլ որ մենք ասենք, որ Արցախը չի մասնակցել բանակցություններին, բայց չի եղել, որովհետև մի այդ տարածաշրջան Մինսկի համանախագահության, այդ երկրների համապատասխան պատասխանատուների, որոնք որ չայցել են Արցախ կամ այստեղ հանդիպումներ չունենան։ Իսկ այն, որ Արցախը պետք է նաև գործոն շարունակի լինել, Արցախը, քանի որ ժողովուրդը այնտեղ ապրում է ինքնուրույն և պետք է իր շահերն արտահայտի, մանավանդ այն պայմաններում, երբ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ձեռքերը լվացել են, Արցախի ղեկավարությունը, Արցախի ժողովուրդը պետք է իր բռունցքը անպայման խփի սեղանին և իր շահերը առաջ տանի։ Քաղաքական, մեր քաղաքական դաշտում դա ինչ ազդեցություն կարող ունենալ, ինչ փոփոխություններ կարող են լինել։ Որն է քաղաքական։ Մեր Հայաստանի քաղաքական դաշտի վրա ինչ որ ազդեցություն կունենա, երբ այսպես կարելի ասել Հայաստանի եւ Արցախի իշխանությունները այս պահին ամենայն դեպս գոնե Հայաստանի իշխանության սրտով չեն արել Արցախի նոր իշխանությունը։ Կարծում եմ, որ ներքաղաքական կյանքում Արցախի պայքարի ոգին բարձրացնել այնտեղ տեղում, հա, ամուր լինելը, դիմադրության այդ բանը, հա, բարձրացնելը դիմադրության ոգին, դիմադրության աստիճանը, անկասկած նաև օրինակ է լինելու Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում, հատկապես ընդդիմադիրների մոտ, կարծում եմ, եւ համախմբվելու և նաև Արցախի օրինակով, և նաև Արցախին ավելի լուրջ աջակից լինելու համար։